Տեսեք, այո, մենք առաջինը բարձրաձայնեցինք դրա մասին, երբ որ հետևեց համը, կարճ է թե էքսկուրս անենք ոչ վաղ անցյալ, որտեղ ինչին հետևեց մարսպետի գործող մոլորվել են եւ այլն, դա ընդհանրապես մեր տարածքը չի, ինչ որ տենց անհետեցություններ, հերթ մի քանի, հետո ինքները իրանց ղերկեցին ու հակասեցին ու ստացվեց, որ այո, այնտեղ կան, այն ժամանակ 1000 պլյուս, հիմա ավելի շատ։ Այսինքն հունիսին դեռևս 1000 զորքան։ Այո, իրանք հենց սկզբից էլ այդ 1000 հոգանոց եղել են, հիմա իրանք ակտիվ անցկացնում են ինժեներական աշխատանքներ, ես ենթադրում եմ պատրաստվում են ձմեռվան եւ պատրաստվում են այն էլի մեր բոլորի մեջքի հետևին այն պայմանությունները, որը ես կարծում եմ մոտ ապագայում կլինի, այդ ճանապարհ, կարիդոր եւ այլն տարածքներ, այդ պրոցեսներին են պատրաստվում իմ համոզմամբ։ Ինչ իրավիճակ է այս պահին, ինչ պետական ճանապարհ։ Նույնն է, նույնն է։ Տրամադրությունից խոսենք, ասում եմ, որ արտագաղթը սկսել շատ մեծ տեմպերով։ Այո, այո, եւ ասեմ ավելին, այս ներկա մեր իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի նպաստի մեր հայկական գյուղատափմանը։ Բոլոր տեղերից բացի դրանից, որ սահմանամերձ են, այո, իհարկե, միանշանակ այդպես է։ Բայց գիտեք, որ Արուշ Արուշանյանը Գորիսում որոշել է առաջադրվի, այո, եւ մենք այդ կապակցությամբ ստեղծել ենք նոր դաշինք, որտեղ ներկայացված են վերածնվող Հայաստան կուսակցությունը եւ ազգային օրակարգը, Արուշ Արուշանյան դաշինք է կոչվում, եւ հոկտեմբերի 17-ին ես մեծ հույսեր ունեմ, որ Արուշանյանը կվերընտրվի Գորիս խոշորացված համայնքի ղեկավար։ Ինչպես եք պատկերացնում նրա քարոզարշավը երհանրությանը փոխանցելու նրա մեսիջները, այսինքն այդ մարդը գտնվում է կալանավայրում բալկան դրդապատճառներով եւ անհավասար պայմաններում է լինելու։ Մենք դուք լրիվ իրավացի եք, մենք այդ պայմաններով ենք պատրաստ աշխատենք, իր ընտանիքի անդամները կհանդիսանան անմիջապես։ Իսկ ինը գուցե քարոզարշավ իրականացնի։ Հայրը, հայրը ու իր զինակիցները, մենք բոլորս այնտեղ ցուցակում են լինելու եւ արդեն կալանավորված իր տեղակալը Մենուա Հովսեփյանը եւ մյուս իր տեղակալը, որը արդեն տեղակալներ չեն, դատարանի որոշումով, եթե գիտեք, եւ Յոլան Իրինայի պաշտոնական լիազորություններ են դատարացված, եւ երրորդ համարն է լինելու Յոլան Իրինան, որը նույնպես մեր բոլորի թիմակիցներն են եւ իրանք են իրականացնելու այսօր կարոզաշով։ Իսկ ինչ տրամադրություններ են այնտեղ, խնդրում եմ նաեւ խոսեք այդ համայնքների վերաբերյալ, նաեւ այս Թուրքիայի ստացած ազգավ իրավ փոխանցման ինչ որ ազդակներ եւ այլն, սրանց հասարակությունը ինչ դատողություն ունի։ Վերադառնալով, հա, խոշորացման թեմային, այդ թվում ենք ինչու այսօր լքեցինք դալիճը, հարց կանչել են արդյոք այդ փոքր միջին գյուղերի համայնքի ղեկավարներին, հարցրել են արդյոք իրանց կարծիքը։ Իսկ նախորդային լսումները էին կազմակերպված այստեղ, պարոն Հակոբ։ Դե այդ լսումները ոնց որ դե հիմա իսկ որևէ համփոփված են նախորդ։ Չէ, որովհետև այն համայնքապետերն էին այդ հրավիրված, ես համոզված եմ, այո, այո։ Այնտեղ չեմ ուզում հիմա խորանամ, հա, սա լավ պրոյեկտ է մեր ծրագրի մեջ նախընտրական, մենք ֆիքսել ենք, որ սա պետք է կասեցնել առնվազն, որպեսզի հասկանանք և դրական, և բացասական կողմեր, ինչպես գիտեք, ծրագիրը մեկնարկել է 16 թվականից, և սա, և մնացել է վերջի երկու փուլը, բայց սա պետք էր կասեցնել և հասկանալ, սա մեզ պետք է, թե ոչ, մի գուցե պետք էր, բայց պետք է հստակ դրա կարծիքը ձևավորել և կազմել, և բոլոր հետաշագրի կողմերը պետք է կարծիք արտահայտեն այդտեղ։